Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ Քրիստոսով օրհնեց մեզ երկնքում ամեն տեսակ հոգևոր օրհնությամբ, ինչպես որ աշխարհի ստեղծումից առաջ ընտրեց մեզ նրա միջոցով, որբիսի մենք սուրբ ու անարատ լինենք նրա առաջ սիրո միջոցով։ Սիրելիներ, այսպես է Պողոս Առաքյալը Եփեսացիներին ուղված նամակը սկսում։ Ինչու այս հատվածը կարդացի։ Ով է Աստված? Սուրբ երրորդություն, աստվածային ներկայություն։ Այսօր ցանկանում եմ կարճ սեղմ եղանակով ձեզ փոխանցել նաև իմ խոհերը այս թեմայի շուրջ։ Ո՞վ է Աստված, շատ դեպքերում մենք հարցնում ենք, եւ միևնույնն է, չենք կարողանալու վերջնական պատասխանի հանգել, որովհետև Աստված ճանաչությունը միայն գիտությամբ չէ, դա հոգևոր ապրում է, որ մարդը կարողանում է իր կյանքի տարիների ընթացքում հասնել դրան, եւ միևնույնն է, հասնողներն էլ Եկեղեցու Սուրբ Հայրերը ամբողջությամբ չեն ճանաչել Տիրոջը, որովհետև էությունը Տիրոջ անհասանելի է։ Բայց Սուրբ Գրքի միջոցով եւ Եկեղեցու սրբազան ավանդության եւ հայրերի միջոցով մեզ փոխանցվում է Աստծո մասին գաղափար Սուրբ երրորդության տեսքով։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Մենք ճանաչում ենք Աստծուն՝ Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն Սուրբ Գրքով եւ Եկեղեցու մեզ մեր ունեցած ժառանգությամբ։ Ուրեմն Տիրոջ հայտնությունը երրամասն է։ Տերը հայտնվում է հին կտակարանում, որպես Հայր Աստված, հայտնվում է նոր կտակարանի սկզբում Տեր Հիսուս Քրիստոսի երկրային գործունեությամբ, որպես Որդի Աստված, եւ շարունակվում է Տիրոջ հայտնությունը առայսօր եւ հավիտյան մինչեւ Տիրոջ երկրորդ գալուստը Սուրբ Հոգի Աստծո միջոցով։ Ուրեմն, սիրելիներ, ճանաչել Աստծուն նախ պետք է ճանաչել այն բոլոր հայտնությունները, որ Տերը թողել է մեզ որպես ժառանգություն, գոնե երեսի մի կողմով նրան տեսնելու համար։ Հաջորդ խնդիրը, սիրելիներս, աստվածային ներկայության շուրջը։ Շատ դեպքերում մարդիկ ասում են, որ ես չեմ զգում այդ ներկայությունը, իմ մոտ բացակայում է այդ ներկայության զգացողությունը։ Այո, մենք չենք զգալու, քանի դեռ մենք լցված ենք աշխարհային հոգսերով։ Գեղեցիկ մի խոսք կամ միտք կա, այժմ չեմ հիշում, թե ով է ասել, Տերը խոսում է լռության մեջ։ Իսկ արդյոք մեր կյանքը լռություն է? Սա յուրաքանչյուր մեկս ինքներս մեզ պետք է հարցնենք, որովհետև այդ լռությունն էլ հարաբերական է։ Մենք անհանգստացած ենք մեր հոգսերով, մեր խնդիրներով, մեր ունեցվածքով, մեր կորուստներով, մեր առավելություններով, մենք թույլ չենք տալիս, որպեսզի մեր ականջները եւ մեր հոգեվոր ականջները լսեն Աստծուն։ Մենք թույլ չենք տալիս, որ մեր հոգեվոր աչքերը սկսեն տեսնել Աստծուն։ Ինչու՞, որտեվ խաղաղություն չունենք։ Ուրեմն Տիրոջ աստվածային ներկայությունը մենք զգում ենք եւ լսում ենք նրա ձայնը, երբ խաղաղության մեջ ենք, հանգստության մեջ ենք։ Եվ երրորդը, խոչընդոտներ կան այս կյանքում, որոնք մեզ թույլ չեն տալիս, որպեսզի մենք առնչվենք դրա հետ։ Առաջին խոչընդոտը Սատանան ինքն է, որ միշտ հակառակություն է ստեղծում մեզ, հեռացնելով Աստծուց։ Եղել է դեպքեր, չէ՞, շատ-շատերդ մտածել եք, այսօր պետք է գնամ եկեղեցի, այսինչ բան անեմ, բայց հանգարճ չի ստացվել։ Ինչու՞, որովհետև խոչընդոտ է առաջացել։ Եվ դուք ինքներդ չեք էլ հասկացել։ Եղել է դեպքեր, երբ մտածել եք, որ գնալու եմ, այսինչ մարդուն լավություն անեմ, մի բարի բան անեմ, մի ողորմություն անեմ, հետո վայ չստացվեց։ Լինում է դեպքեր, Տեր, քեզ խոստանում եմ, որ մատաղ եմ անելու, ողորմություն եմ անելու, եթե այսինչ բանը լինի, հետո նորից, Տեր Հայր, գիտես, մատաղ եմ խոստացել, բայց ուշացնում եմ, չի ստացվում։ Ինչու՞, որովհետև այս կյանքի խոչընդոտները մեզ թույլ չեն տալիս, որպեսզի մենք կարողանանք իրականացնել Աստծո հետ մեր հարաբերությունը ամբողջությամբ եւ տեսնել Աստվածային ներկայությունը մեր կյանքում։ Սակայն այնուամենայնիվ, սիրելիներ, Աստված կա մեր կյանքում։ Աստված միշտ մեզ հետ է, նա երբեք չի լքում մեզ։ Մենք ենք, որ հեռանում ենք մեր մտքով, հոգով, մեր ապրումներով Տիրոջից։ Ուրեմն ճանաչել Աստծուն, սիրելիներ, պետք է ճանաչել նախ խաղաղության եւ հանդարտության մեջ։ Եվ երկրորդը, Տերը մեզ ժառանգել է Սուրբ Գիրքը։ Ժառանգել է մի բան, որ մեզ ուղեցույց է, առաջնորդ է ճանաչելու իր Որդուն, Որդու միջոցով էլ Հորը։ Սուրբ Գրքում Տեր Հիսուս Քրիստոս ասում է, չէ՞, ով ինձ տեսավ, Հորը տեսավ։ Հետևաբար, ինչպես ճանաչել այն Աստծուն, որի մասին խոսում ենք, ճանաչելով Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն, սիրելիներ,
Այսօրվա այս կարճ բուջուրիկ հատվածը մեզ սովորեցնում է բացել Աստծո ներկայությունը մեր կյանքում, խաղաղվելով, հանդարտվելով, լռության մեջ, սպասումով ուղղակի, համբերատարությամբ։ Եվ երբ բացվի այդ ճանապարհը, մենք գտնելու ենք այնտեղ Տեր Հիսուս Քրիստոսին, որը մեզ հետ քայլելու է այդ ամբողջ ճանապարհով։ Սուրբ Բարսեղ Հայրապետն ասում է, որ ճանապարհի սկիզբը դեռ ճանապարհը չէ։ Եվ այդ սկզբում մենք անհրաժեշտություն ունենք գտնելու Քրիստոսին, որպեսզի նրա խաչի ճանապարհով քայլենք։ Հետևաբար մեր հաջորդ հաղորդումը այլևս մեզ տանում է դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսի պարգևած կյանքը։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։